Այնուն տարածքային կառավարման կամ ինչ-որ մի մարզպետի գործողություն։ Խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ամենքերպ դեռևս փորձող զբաղեցնող անձի առարկների մասին։ Եվ սա, կարծում եմ, պետք է մեր հանրության համար նաև ազդակ լինի։ Սրա մասին այնպես չէ, որ նոր է խոսվում, սրա մասին բազմաթիվ անգամներ են շատ հիմնավոր հայտարարություններ ներկայացվել, և կարծում եմ, սա հերթականներից մեկը պետք է լինի։ Կարծում եմ, որ կարելի էր նաև դրա մասին շատ ավելի շուտ ահազանգել, որովհետև կարծում եմ, ուրեմն ինչ-որ պրոցեսներ միգուցե այնպիսի մի իրավիճակի են հասել, որ նույնիսկ նախարարը չի կարողացել այլ ելք գտնել, քան հրաժարականը։ Սա է իրավիճակը։ Հերոսական քայլ է արդյոք արդորդ նախարարի կողմից։ Ես չեմ կարող սա դիտարկել հերոսական քայլ, բայց կարող եմ մի բան ասել, որ համեմատության մեջ եթե դիտարկենք այլ պաշտոնյաների, ես օրինակ կարող եի ասել իրավապահ ոլորտի ներկայացուցիչների, սա կարծում եմ որոշակի կոնկրետ քայլ է, և միգուցե նորից եմ ուզում ընդգծել, հանրության որոշ զանգվածի համար ազդակ կարող է լինել։ Այն, որ դրան նախորդող ժամանակահատվածում, եթե նախարարին պարոն Այվազյանին հնարավորություն լինի դրա մասին արձել, կարծում եմ, ևս որոշակի նման մտահոգություններ եղել են։ Եվ միգուցե պետք էր ավելի շուտ նման գործողություն կատարել։ Պետք է արդյոք արտոս նախարարությունները հանդեսական հավելել պարզաբանումներով եւ ներկայացնել ինչով այն պետական եւ ազգային շահերին հակասում կամ եթե իր խոսքով հակասում է պետական շահին եւ հայրենիքի շահերից չի բխում, այդ դեպքում մենք չէ ունենք ազգային համատարության կառավարություն եւ ուժային կառույցներ, որոնք պետք է զբաղվեն այդ հարցով, այսինքն միայն հայտարարել մի բան եմ դերասնում։ Շատ լավ, որոնք համը պատասխանեք Մանե Գևորգյանն էլ այսպես ապացույցներ էր պահանջել Արայվայդանից, որտեղ ներկայացնի, թե որ քայլերով է հակասել։ Ես եկեք վերջին հարցից սկսեմ, կարծում եմ մամուլի խոսնակը կարող է մի քանի, ես վստահ եմ կառավարությունում իր աշխատասենյակը պետք է լինի այնպիսի մի վայրում, որ մի քանի սենյակ անցնելով կարող է գտնել այդ ապացույցները, հետևաբար չեմ կարծում, որ արտաքին գործերի արդեն հրաժարական տված նախարարն է հասցեատերը իր հարցի, այլ հասցեատերը իր անմիջական ղեկավարն է։ Սա կարծում եմ իրեն էլ է հայտնի, ցավոք հերթական նման մանիպուլյացիաներին ենք հանդիպում։ Ինչ վերաբերում է ազգային անվտանգության ծառայության վերաբերյալ հարցադրմանը, ես կարծում եմ, այն ամենը, ինչ տեղի ունեցավ 3 տարիների ընթացքում ազգային անվտանգության ծառայության նկատմամբ, թույլ է տալիս շատ վստահ պնդել, որ նման ակնկալիք պետք չէ ունենալ ազգային անվտանգության ծառայությունից։ Ցավոք սրտի նման շատ կարևոր, շատ պատասխանատու կառույցը նման աստիճանի քաղաքականացվեց և ընդհուպ մինչև սատանաներ որոնելու գործողություններ կատարող կամ ՀԴՄ կտրոններ որոնող կառույցի վերածվեց, բայց ես կարող եմ նաև ասել, որ հենց վերջերս նախագահ Քոչարյանը նաև Հայաստան Դաշինքի ծրագրի որոշ հատվածներ ներկայացնելով հստակ ընդգծել էր ԱԱՑ-ի այս իրավիճակից դուրս գալու կարևորությունը։ ԱԱՑ-ն չի կարող լինել նման կառույց, ԱԱՑ-ն չի կարող շարունակել մնալ նման կառույց, իսկ այն, որ կրկին ուզում եմ ընդգծել, սա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, երբ մեր հանրության կոմից մանրամասն ուսումնասիրվի, և նաև դրա կարելի ասել կիրառման հատվածը ուսումնասիրվի, ոնց ինչպես օրինակ ռազմագերիների հարցը, մինչ օրս չլուծված լինելով, բայց մեր հայրենիքի հողերը հանձնելու մասը շատ հստակ իրականացվում է։ Այդ ինչպես է ստացվում, որ նշված անձը, որ այդ հայտարարության կատարման երաշխավորն է, նման կերպ է առաջնորդվում։ Խոսել վերջինիս կողմից, որ նա որևէ կերպ մտածում է Հայաստանի շահերի մասին, արդեն իսկ կներեք, նույնիսկ աբսուրդ է։ Դուք նկատել եք, չէ՞, վերջերս ինչպիսի հայտարարություններ էր ներկայացվում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վերաբերյալ, որ ենթադրենք, դե գիտեք ինչ մի սար է, 30%-ը հիմա դրա համար պատերազմ պետք է անենք, այդպես խոսել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մասին, նույն падգամավորներից մեկը իրում նաև ես ինքս անձամբ ճանաչում եմ եւ մեծ ցավ ապրեցի, երբ վերջինս նման հայտարարություն արեց, լինելով իրավաբան, ասում է ԱՄԱ-ի տարածքներ եւ այլն ինչի պետք է զինված ուժերը պաշտպանեն, հարգելիներս, սա այդ իշխանության հավաքական նկարագիրն է, եւ այն, որ նույնիսկ իրենց կողմից նշանակված նախարար Այվազյանը, որը հրաժարական է ներկայացնում, ասելով, որ այս իշխանությունները Հայաստանի շահերին դեմ են գնում։ Դուք հասկանում եք դա ինչ ազդակ է։ Սա իսկապես ես այսպես ձևակերպեմ, չափազանց վատ է, որ մենք նման դրության մեջ ենք հիմա հայտնվել, բայց նաև կարող եմ հստակ ասել, որ հենց Հայաստան Դաշինքի ծրագրային կարևորագույն դրույթներից մեկը հենց նա է, որ այս վիճակում այլևս երբեք Հայաստանի Հանրապետությունը չհայտնվի։ Պարոն Վարդավանյան, վերջին օրերին Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչյանին եւ Լևոն Տեր-Պետրոսյանին բանավեճի առաջարկով հանդես եկավ։ Քոչյանի կողմից արձագանքն ինչպիսին է, պատրաստ է բանավեճի գնալ։
Ես այս պահին կներկայացնեմ որոշակի օրեն իմ կարծիքը, որպես Հայաստան Դաշինքի նախընտրական կենտրոնական շտաբի ներկայացուցիչ, ես հետևյալ կերպ եմ իրավիճակը տեսնում, ամենայն անկեղծությամբ. Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Արցախի Հանրապետության առաջին նախագահ, նախագահ, որը ազատագրել է հողեր, չպետք է որևէ մի իրավիճակում բանավեճի մեջ գտնվի մի անձի հետ, որը հողեր հանձնող է։ Մի մարդու, որին նույնիսկ իր նշանակած նախարարը արդեն իսկ ասում է, որ վերջինս հաշվի չի առնում Հայաստանի Հանրապետության շահերը։ Հայաստանի Հանրապետության շահերը չհաշվի առնողը Հայաստանի Հանրապետության շահերի դեմ գնացողն է։ Նման անձի հետ բանավիճելու իմաստ, նպատակահարմարություն առհասարակ չեմ տեսնում։ Եվ ես կարող եմ ասել նաև, որ հանրության ստվար զանգված կա, որ նման միջավայրը տեսնելուց միայն զայրույթ է զգալու։ Որովհետև կներեք, Նիկոլ Փաշինյանի նկատմամբ հանրային ընդվզումը, բողոքը այնպիսին չէ, որ պետք է իր հետ բանավիճել, ինչ-որ բան ասել կամ չասել։ Խոսել մի մարդու մասին, որը այս ամենից հետո ունենում ենք 6 ռազմագերի, հենց մեր Հայաստանի Հանրապետության տարածքից ռազմագերի, դուք հասկանում եք դա ինչ է։ Ու այդ անձը մինչ օրս ոչ մի ադեկվատ պատասխան դրա վերաբերյալ չի տվել, իր հետ ինչը բանավիճել, հասկանում եք։ Պարոն Վարդավանյան, այսինքն եթե այն ամենայնիվ բանավեճը կազմակերպում է օրինակ հանրային հեռուստաընկերությունը, դուք այն պատասխանը քիչ առաջ ողջունեցիք, երեկել էիք արձագանքել Փաշինյանի առաջարկին, եթե միևնույնը լինի բանավեճ բոլոր ուժերի ներկայացուցիչների հետ մեկտեղ, միևնույնը երկրորդ նախագահի պատասխանն այն է, ինչ քիչ առաջ ինչեցրիք, այսինքն ես ներկայացրեցի իմ կարծիքը, իսկ դուք նշեցիք հանրային հեռուստաընկերությունը։ Ճիշտ եմ հասկանում, որ այն հանրային հեռուստաընկերության մասին է խոսքը, որը 2-3 օր է ուղիղ եթերով ներկայացնում է Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագրի շտաբեր մուտք գործել, ներխուժել, կարելի ասել այդպես թաքուն ձևով ինչ-որ ելույթներ ունենալու, այդ ամբողջը ուղիղ եթերով լուսաբանող հանրային հեռուստաընկերության մասին է խոսքը, զուտ ուզում էի ճշգրտել, հենց այդ հեռուստաընկերության մասին է խոսքը, կարծես թե հենց դա էր, կարծում եմ բավականին սպառիչ պատասխանեցի։ Դուք գիտեք ինչ է նշանակում տղամարդ լամիչ լինել։ Ես նման արտահայտությունը չգիտեմ ինչ է նշանակում, պարզապես որոշակի լեզվաբանական գիտելիքներից կարծես թե այդ վերջաբանը թուրքերեն որոշակի արմատներ ունի, և կարծում եմ այդ թուրքերեն արմատներով խոսացող անձի վերաբերյալ կրկին պետք է հիշենք պարոն Այվազյանի այսօրվա հնչեցրած գնահատականը, ինչպես կարող է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ամեն կերպ զբաղեցնողը, որը ուղեկց մի վայրից, X վայրից Y վայր գնալու համար հարյուրավոր ոստիկանների իրենց աշխատանքից կտրում է, իրեն ուղեկցում են չգիտեմ քանի ավտոմեքենաներ, շարասյուններ, խոսում են նման տերմիններով, կներեք ես ուղղակի ցավ եմ ապրում, որ առասարակ նման նկարագրած այդ անձը, ու դուք քիչ առաջ մեղադրում եք օղերը հանձնելու եւ մնացած բաների մեջ, այդ մարդը 3 թե առաջորդ հանդիպումներից մեկի ժամանակ ասում էր, որ դուք, այսինքն Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը, մյուսները փակ հանդիպումներում տղամարդ լամիշ են լինում, ըստ էության, եթե փոքրենք ավելի փորձենք ավելի հայերեն բացատրել, երևի նա ակնարկում էր, որ դա կասկածի տակ էր դնում ավելի շատ ձեր տղամարդկությունը, ձեր դաշինքի, ձեր դաշինքի առաջնորդի մյուս։ Դուք սրան ո՞նց եք արձագանքում։ Գիտեք, մի անձ, որը ստորագրել է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որի խղճին կան հազարավոր կյանքեր, որը ինչպես ներկայացրել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը, կարող է շատ ավելի շուտ դադարեցնել պատերազմը շատ ավելի բարենպաստ պայմաններով Հայաստանի Հանրապետության համար, ով որ որևէ պատկերացում չունի մարտական գործողությունների մասին ու փորձում է իրեն մեկ հարթության մեջ դնել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Արցախի պատերազմի, հաղթանակած պատերազմի մասնակից նաև, ոչ միայն որպես առաջին նախագահ, այլ նաև անմիջական մասնակից Ռոբերտ Քոչյանի հետ, ես կարծում եմ նշված անձը նախ եւ առաջ պարզապես պետք է կոռեկտությունը իմանա ինչ է, որտեղ ես երբեք նույն ոճով, օրինակ լինի նա կամ ցանկացած այլ անձ, երբեք այդպիսի մակարդակով իրեն չեմ պատասխանի, բայց կարծում եմ կոռեկտությունը, շնորհքը ոչ մեկին չի խանգարի, ես նույն բառապաշարով հավատացեք կարող եմ առնվազն նույն կերպ պատասխանել, բայց ես պարզապես իմ կոռեկտությունից ելնելով չեմ պատասխանի, բայց իհարկե ամեն ինչն էլ ունի սահման, բայց ես մի բան կասեմ, ամեն դեպքում մեր հայրենակիցները, մեր քույրերը, եղբայրները, բոլորն էլ նկատում են,
կարելի ասել հոգեկան ծայրահեղ ուզմունքի մեջ գտնվող թաքուն-թաքուն միտեղից միտեղ գնացող անձի եւ առավել քան փորձ, գիտելիք եւ ուժեղ թիմ ունեցող ներկայացուցիչների տարբերությունը։ Առավել քան վստահ։ Կարելի ընտրություններին անդրադառնանք, դուք եթե չեմ սխալվում 3 այսօր հայտարարել էիք, որ ընտրական շարքի մասին հայտարարությունները ճիշտ չէին, որ հայերենիք դաշինքի անվանակ է։ Հայաստան դաշինքի։ Հայաստան դաշինքի։ Խնդրեմ նշեք, սրա ընտրությանը ինչ գործողություն է կատարվել, դիմել եք իրավապահների մոտ ճշմարտեք ովքեր են ու հասարակ մի քիչ կմանրավաստեք, այսինքն փորձում են ձայներ հավաքել Հայաստան դաշինքի համար, թե ուղղակի փորձում են ձեր անվանարկել ես Խնդիրը սև PR-ի հաշվի առնելով նաև վերջին հենց իրենց համար հասանելի սոցհարցումների արդյունքներն են, որով հստակ երևում է վերջիններիս շատ գնալով նվազող ռեյտինգի եւ Հայաստան դաշինքի բարձրացող ռեյտինգի տվյալները, դրանով փորձում են ինչ որ կերպ հակադարձել սև PR-ով։ Դա իհարկե ոչ մի արդյունք չի տա։ Իսկ ինչ վերաբերում է ձեր օկտին աշխատի, չէ՞, մասնակցական աշխատվերսնի ձեր օկտին կքվիարկի, այսինքն ես կարող եմ մի բան ասել հստակ, որ Հայաստան դաշինքը նման երևույթների հետ առհասարակ առնչություն չունի, ես սա պաշտոնապես եմ հայտարարում, իսկ նաև ինչ էի ուզում ընդգծել այսօր հայտարարությամբ նշել էին, որ ունենք տեղեկություններ, որ նման սադրիչներ կան, որոնք փորձում են ներկայանալ Հայաստան դաշինքի անունից, դրանց մասով ճիշտ նկատեցիք, մենք հետևողական ենք լինելու, որ իրավապահները գտնեն նման մարդկանց եւ օրենքի ողջ խստությամբ պատժեն։ Նման երևույթներին մենք հենց առաջինն ենք, որ դեմ ենք, անընդունելի ենք համարում եւ խիստ հետևողական ենք լինելու նման երևույթների դեմ հարցում։ Շատ խիստ հետևողական։ Այն նաեւ հյուրերի շրջանակում թե Ռոբերտ Քոչարյան արտերկրում մնակողների համար տոմսեր է գնում, որ կան ընտրությունների մասնակցելու օկտին քվիարկել, սա ինչպես կմիջականի։ Դուք նման լուրեր Ես հույս ունեմ, որ դուք նման լուրեր չեք կարդում։ Նման, կարելի ասել, մեղմ ասած, մտածածին հիվանդագին ֆանտազիայի արդյունքի այդ ելևէջները առհասարակ խորհուրդ եմ տալիս չկարդալ, իսկ Տիկին Բաղշանին իսկապես հույս եմ հայտնում, որ վերջինս եւս որոշակի իր փորձից ելնելով ստապություն կունենա նման հարցերը տարբերակել, կարելի ասել խելագարության կանխավարկածից անցում կկատարի ստապ կշռադատված դատելու իրավիճակին։ Շնորհակալություն Ժողովուրդ ջան, շնորհակալություն։